קרוב לצוות צייס השחרום המנקנון נימי פי וקרי התן בו מנקה פרונקה נרנם נוי ניסק פי פסן פרק גנגנו פי קרסין אמן אינש נפי קימה פי גירך הנר עמוסין ירי הרגה פייק פאפה פייק פאפה פייק פאפה דנור תסקה פייק פאפה פייק אנטניק פייק פאפה נמיש דבר ומשת פייק מכנה פייק פאפה דנור הגצה פייק פאפה סוטקי הקוטום פייק פאפה נשא סירבצה יבוני אנו פייק פאפה Ալիս ես գիշերը միասին անցկացնենք։ Ոչ։ Ոչ որ մի քիչ առաջ իմ սիրելիքի կիրտքուն էր ասում։ Սերն ու փողն իր հետ կապ չունեն։ Դու կարաս Ռոմանին իմ գաղտնիքների մասին պատմես, քո գործն է։ Բայց եթե իմ կյանքում ինչ-որ փոփոխություններ լինեն, դա կլինի միայն սիրելով։ Yanova verçanım doğobes. Hay. İsk ete orada yanov sıksın doğobes. Ukraynacı. Peki çi Ukraynacı? Yanukovic. Azgamla çi orada sıksın doğobes. Ha. Nişanakum a vor du çaşakov hayes. Ուղղակի երբ որ դու ինձ լավ բան ես հյուրասիրում ու փորձում ես ուրախացնել, այդ նշանակում է, որ պիտի մի վատ բան ասես։ Հա, Թերես, վատ նորություն ունեմ։ Դե հո լավ բանի համար չէիր կանչելու։ Լիաննան իմացել է իմ Նյու Յորքի գործերի մասին ու ինձ շանտաժ էր անում։ Ինչ շանտաժ։ Դե ասում էր, որ Ռոմանին ամեն ինչ կպատմեմ Նյու Յորքի գործերի հետ կապված, ու այդ եվրոպացիկին էլ կասեմ, ձեզ ֆուկ կանեն։ Կամել Վեշերը հավաքում ես, գալիս ես ինձ հետ միասին, որ գնանք ապրենք։ Թերես, բայց ինչի ես խփում։ Դու հələ 30 ես ու հարցնում ես ինչի եմ խփում։ Ա Թերես ջան, բանորը ինչի ես խփեցիր, երեսից խփեցիր, չէ։ Թերես, կարողո՞ք դես դեմքս բոքսի հայտնա անդադ խփում ես, ինչի համար ես խփում։ Որ ընդ միշտ մոռանաս ինձ ու գնաս այդ լրփիթ հետ ապրես։ Թերես, ես Լիաննային ասել եմ չէ, ասել եմ, որ սերը փողով չես առնի, ասել եմ գնա ինչ ուզում ես պատմի քո Ռոմանին, մեկը ես քո հետ չեմ ապրի։ Լուրջ։ Իհարկե, Թերես, իմ ընտանիքից թանկ բան ես կյանքում չկա։ Կներես կյանքս։ Հապա իրերդ ինչի ես հավաքում։ Որ գնանք ստեղից։ Որ վաղ Ռոմանը գամ ես խայտառականի, մենք ստեղ ներկա չգտնվենք։ Հա, որ։ Հա։ Ալին ձոքնի հիմա։ Լավ է։ Հիքան կճախտվես։
դու ոչ առաջինն ես, ոչ էլ վերջինը ու աղջիկը մերժելա։ Փոքրիկ ուղին, ոչ առաջի, ոչ էլ վերջի չաղ տղեն ու աղջիկը մերժելա։ Իրա չաղությունը ստեղ կապ չունի։ Աղջկա համար կարևոր է, որ տղան իրան տղայի պես պահի։ Համաձայն եմ։ Ստացվում է, որ Վահեն ոչ առաջի, ոչ էլ վերջի չաղ ու ղզիկ տղեն ու աղջիկը մերժելա։ Իրականում Էլենը ճանաչում է Ռոմանին։ Որտեղից։ Էլենից մեծ ընտանիքը նույնպես մասնակցում է այդ գրանտին, որին որ մենք։ Թոմ, իմ կարծիքով մենք իրավունք չունենք թողնենք ու գնանք։ Դու մեր ընտանիքի հանդեպ քեզ շատ ճիշտ պահեցիր, հավատարիմ մնացիր, չդավաճանեցիր։ Հիմա ինչքանով ճիշտ կլինի մենք այս մարդկանց թողնենք ու գնանք։ Բայց ախր իրանք մեր ընտանիքն են դարձել։ Մենք ո՞նց կարող ենք իրանց դավաճանել։ Ինչ անենք, մնանք ստեղ խայտարակվենք։ Չէ, մենք պիտի մեզ մարդավարի պահենք, մենք պիտի զգուշացնենք իրանց, իրանք էլ պիտի որոշում կայացնեն։ Վեր կաց, հենց հիմա գնանք, վրեժին ամեն ինչ պատմենք։ Ես շատ կարևոր բան ունեմ ասելու։ Չհասցրեցինք։ Ես ճիշտ ասած իրավունք չունեմ ասել այն, ինչ որ պիտի ասեմ, բայց նախ ես ձեր ընտանիքի հետ շատ կապվել եմ։ Ու հետո քանի եմ քերին սաղա, այդ իրավունք միրավունք ինչ չի վերաբերվում։ Ուրեմն այսպես, դուք 99%-ով գրանտը շահել եք։ Շուտով ձեզ սրա մասին պաշտոնապես կհայտարարեն։ Հուսամ այդ գումարը ճիշտ կօգտագործեք, չնայած ես վստահ եմ, որ ձեր ընտանիքը չի սխալվի, որովհետև ձեզ համար փողը էական չի։ Դե հա, փողով կարող ես գնել մեքենա, նվերներ, շքեղ բնակարան, բայց եթե կողքի չկա մեկով այդ ամեն ինչը քո հետ կկիսի, չես կարող քեզ երջանիկ զգալ։ Ճիշտ ոսկեր։ Դիանա ջան, ինչ լավա, որ դու վերջապես մեզ հասկանում ես։ Անկեղծ ասած, ես ձեզ շատ կարոտ եմ։ Ես էլ ձեզ, Լիանա ջան։ Խոսքը քո մասին չէր։ Չտեսանի։ Ախպերտես ինչ եմ մտածել, սկզբից երկուսով թռնում ենք Մալդիվներ, մի ամիս հանգստանանք, հետո գան, մի հատ թույն բենտլայ կառնեմ, թազատի վելի, 97-ի վերջ 8-ի վաճարկ, մի հատ տուն հյուսիսային պողոտայում, երկու սենյակ, հա, շատ պեջի, շատ ենք տեղ, կիշտել ենք տեղ, ու մնացած փողին, ասա ինչ, մի հատ Չապ ապլոց եմ բացելու, ես հյուսիս այնում շենքի տակ, ու էլ բան չեմ որացել, չէ աղպես։ Մորացել ես, կյա։ Հավա, բա։ Մորացել ես, որ այդ գրանտի գումարից, կու գումարն ընդամենը $7,000-ն է։ Բաց $7,000, պրեմիա բան չկա։ Այդքան ձեր կյանքը փրկեցի, իմ հնարամտությունն ու նվիրվածությունը որ չլներ, այդքան փող ձեզ ով էր տալու։ Եղբայր, դու աշխիս մեզի ուրիշ կառուցի ձեզ շփոթում։ Մենք աճու ծաղպարկեվա վճարը չենք բաժանում։ Ավելի լավ է, այնքան քես ալպական մարկակեն, իններն հանենք, դու էլ քո Մոզամբիկը։ Մարկաս մոտ խայդարակ չլինեն, ես ինչ ա։ Բիզայս։ Thank you.
Ճիշտ են ասում էլի։ Արունթերի նոր ասա հոբ։ Շուտ ուրախացա։ Գնա պապային ամեն ինչ պատմի վահ է։ Չէ, անիմաստ է։ Մեկա ինչա փոխվելու։ Ու այդ ամեն ինչ չէ հրաժարվելու, ինչ էս Էլենն եմ հավանում։ Դե հա դժվար հրաժարվեն, բայց պապան պետքա ճշմարտությունը իմանա։ Երբ որ ճշմարտությունը թաքցնում ես, դա նույնպես խաբել է։ Գնա պապային ամեն ինչ ասա։ Լսի Կարլոս, շատ վատ նորություն ունեմ։ Այդ եվրոպացիները որոշել են այդ 200 000 դոլարը տանել Վրեժենց ընտանիքին։ Հայես ինչ անեմ, դե հիմա այդ է։ Լավ, հետո կզանգեմ։ Հանդրամադիր ես։ Չէ, կյանքս, ընդհակառակը, ինչի պիտի հանդրամադիր լինեմ, իմ հետ այմ սիրելի կինը ու իմ ամենասիրելի ու թարմ ուտելիքները, դրանից ավել էլ ինչա պետք, ուտենք։ Երևի կկարոտեմ այս տունը, այս պատերին, նույնիսկ Հարոնի նկարին կկարոտեմ, շատ դժվար էր, բայց պետք է կյանքից հանկացած ժամանակահատվածից վերցնել ամենալավն ու բարին։ Վերջապես կգնանք ես ամբողջ տնից ու կպրծնենք, նորմալ կլողանանք, սուքարան կգնանք, նորմալ կքնենք, առավոտ շուտ են աննասուն հիստերիկ ակլորները չեն արթնացնի, ու ամենակարևորը ամեն օր իմ սիրած ուտելիքները կուտեն։ Ինչ ալեն, չես տրևոժտան։ Պապ, ես մի աղջիկա եմ հավանում, ում ընտանիքը մասնակցում ես նույն գրանտին, որին որ մենք։ Ու իրանք իրոք ու թոքի են, ու իրոք ունեն այդ փողի կարիքը։ Ասում, կարողա մենք հրաժարվենք այդ փողից։ Քիքյա, իրեք ամիս առաջ կարա հետի ասեն։ Պապ, ես ընդամենը մի ամիս եմ ճանաչում այդ աղջիկան։ Դու մի ամիսա իրա ճանաչում ես, իրա շահեն ես պաշպանը։ Ես 16 տարի քո հերն եմ, 15 տարի Նարեի հերն եմ, 11 տարի էլ Խճոյի հերն եմ, ես դրա կյանքին մեռն եմ։ Էլ չեմ ասում, որ արդեն 3 ամիսա Թոմի ու Թերեզիկի հերն եմ, էլ չեմ ասում, որ են քաղաքի բարմենի հաներն եմ, ոչ պարով։ Ես այդքան նաֆարին ոչ թողեմ, հետ աղջկան դարիքի շահերը պաշպանը։ Պապ, հիշում ես դու մի անգամ ասեցիր, որ աշխարհում ամենավատ բանը սուտն է, ու մենակ սուտն է, որ չի կարելի ներել։ Ինչի ես դունց եդի իշաս, ինչի ես դունց եդի ասա, ես չեմ մանում ինչ եմ ասա դունց եդի իշաս մեզ, ես չեմ ասեմ, որ ասմ եմ չէ ուրեմը չէ։
Պապ, ուշում ես ասացիր, որ Եվրոպան մեկ այդ փողը տալուակ յուղացիներին, որ իրանք հող մշակեն, բարիք ստեղծեն։ Հա, մենք կարանք հող մշակենք, բարիք ստեղծենք, բայց այդ մարդիկ անգամ հաց ուտելու փող չունեն։ Ինչի՞ ես դու մի հետ բարել ինձի ասում, ինչի՞ ես ներվերը սխոցեմ, ինչի՞ ես հոգի սալեր կոցեմ։ Ես ուղղակի ուզում եմ, որ արդարությունը վերականգնվի։ Դու արդար… Բալանա, ինչ ճիշտ խոսքեր, վայ ջան։ Որ խնդրեմ մի հատ էլ նույն բանը կասես, հեռախոսումս նկարեմ։ Ինչի՞։ Տեսեք ասել, արի կանգնի, հեռախոսով նկարեմ, տակը մեկ լավ երաժշտություն դնեմ, վրեն գրեմ ճիշտ խոսքեր, գցեմ Instagram-ը, գիտես ժողովուրդը ոնց է նայում։ Դամի թարգի է նկարանությունը։ Դու էլ մի հատ ռոմանտիկան թարգիք, հա։ Այս իրարված չեղս։ Ոչ առաջին ես, ոչ էլ վերջինը, ես էլ եմ 10 անգամ սիրահարված եղել, բայց որ ես երբեք դեմերեսին ճիշտն չեմ ասում, միշտ անես որ հանգստացի ու մեր գրանդիոս պլանը մի խանգարի։ Դու էլ ընկի առաջ մաշնդ խոտ դուրտեր ընկել։ Ուրեշ սազ ես քեզ բա։ Էդ ոնց ես խոսում մեր հանճարեղ գրագետ խելացի վայեի հետ, հա։ Ընկի առաջ էդ իմ երեխեն ա, դեր իմ ձարքն ա, ես իմանում եմ իր այդ ոնց եմ խոսում։ Ինչի ես դու այդ դեմքով ինձ նայում։ Ինչի ես ամբի դու ես իմ ուսով։ Չեմ տալիս, որ ուտես։ Ահ։ Այս ապաչի պեչերի վրա քեզ ուզում եմ մի հատ բան բացատրեմ, նայ, տես։ Երկու համով պեչենիա, չէ՞։ Մեջը քաղցր կրեմ, այս քաղցր կրեմը կպցնում ես երկու պեչերին իրար։ Արագն ի՞նչ ցուցանեք, հա։ Արագը սեն կցուցանե, որ երկու մարդու միջև պետքա քաղցր սեր լինի, ու այդ սերն էլ կպցնի երկուսին իրար։ Ես քո պոետիկ մեջբերումով Վանտերյանին առած մարգատել ապգոն արիր։ Ոչ թե շոր բան ես նամեկատանում։ Էն եմ նամեկատանում, որ եթե քո Այշայի միջև զգացմունք չկա, կարող է պետք աղջիկան տրիվոժի տանել։ Մենք ինքը մտնենք ներս, ու դու կհասկանաս, որ սխալ ես։ Այդ ժամանակ քալետ կջարդեմ։ Իսկ ինչ այդ նա ցայլագին դեր, որ լեգենդին համապատասխան լինի ամեն ինչ։ Սեր մեր վերջին սեանսներ, ես ամեն ինչ արեցի, որ քո աուրան մաքրեմ։ Հիմա քո ոտքերի ճակատագիրը արդեն քո ձեռքերում է։ Իհարկե մի փոքր ծիծաղելի ձևակերպում է, բայց լուրջ եմ ասում, եթե իսկապես հավատաս, ապա անպայման կքայլես։ Ես էլ քեզ բանն եմ ասելու։ Պատրաստ ես։ Այո։ Մի վախեց, կուկուջան։ Կոտաստի վածմի։ Անաստուն, տաստի վածմի էգն դուրն է։ Այդ մի հալալուս տաստի վածմի։ Ինչ հաստեղ կատարվում։ Ուզում եմ քեզի ամուսնության առաջարկություն անեմ, բայց այն օր ինտերնետներում, որ այդ վիդեոները նայում էի, բոլորը ցնցաչոք են աղջիկներին ամուսնության առաջարկությունը։ Դե ես տեխնիկապես չեմ կարող դա անեմ, դրա համար հետս խամաճիկ եմ բերել, որ ինքը այդ տեխնիկական մասերը նա բաղովի, ես տեքստն ասեմ։ Պատրաստ ես։
sandwich. Şeyli Ayşe. Başdeli Ayşe. Eğer bu eskizi araçın ankam tesa, İyim, hoki naman er anapadi, burada yerga zamanak siro antref çeri. İyim siden kezer spas, mitkin kezer tenşu. Mitkin, mitkin. Aşkın kezer yerasa. Şöyle bir o konser. Mitkem kezer yerazım, aşkım, spasi. Sizden, ah, çişte spasi. Bu et siro çereğim çıxıftırılı homar kamı yerk. Kod, 16:35. Ya, madnika, madnika, madnika. Ու համի ես քեզի հարց եմ տալիս, Այշա, կգաս մոտս կնության։ Ես ուղղակի շատ հուզված եմ հիմա։ Հա, բոլորս էլ հուզված ենք, բայց իրան ինչի ես նայեմ։ Ինքը վարձու անաղուած խամաչիրա, ինձ նայի, ինձ աս այդ ամենը։ Վրեժ ջան, ես հիմա շատ հուզված եմ, ինձ մի փոքր ժամանակ է պետք։ 8 րոպեն Էրիկա, կյա ժամպա։ Չէ, ինձ մի օր ժամանակ է պետք, որ մտածեմ։ Հագի։ Ալո, հա Հայրապետյան, փոխել եմ նորնա դրած, ուշադիր տուրեք։ Հա, եկա ասի մի հատ ձեր տան լամպիչկաները ստուգեմ, դե որը փչացած էր փոխեցի, հիմա ամեն ինչ լավ է։ Էդ էլեկտուկանու՞մ։ Հա, ոնց։ Լավ, իսկ այդ դեպքում բա ուր են փչացած լամպիչկաները։ Փչացած լամպիչկաները աղբամանում են։ Ինչ ուժեղ սպասարկում է այս գյուղում։ Ես գյուղի անունը վերին տնաշենից պետք է փոխել գնել վերին շարմել շեյխ։ Լավ ասիքա։ Ալո։ Ասա Ռոման։ Եվրոպացիներն են զանգել։ Լավ, դե արի գնանք։ Արի։ Ռոմանը գալիս է, հա։ Հա, գալիս է։ Լավ։ Լավ։ Եվ այսպես սիրելի շահառուներ, մեր եվրոպացի գործընկերները կատարեցին իրենց որոշումը։ Եվ ես այստեղ եմ, որ ձեզ հայտնեմ այդ շատ ուրախալի նորությունը։ Եվրոպական ընդհանուր զարգացման, բազմազավակ ընտանիքների, սոցիալական տնտեսական աջակցման, գյուղատնտեսական ներդրումների ֆոնդը որոշել է 200,000 եվրո դրամաշնորը տալ Ավաքյանների ընտանիքին։ Շնորհավորում եմ։ Այո, մենք մասնակցում ենք դրան, բայց այդ մեր ձեռնարկած սուտ գործից ոչ մեկին վնաս չկա։ Այդ փողն Եվրոպան մեգա գյուղացիներին է տալ։ Մենք էլ գյուղացի ենք, այդ այգիները մշակելու ենք, բարի կստեղծենք։ Այսինքն այդ սուտը ի բարեկեցություն է, լավ բանի մարը։ Դե ի՞նչ, Վրեժ ջան, որպես ընտանիքի մեծ, չէիք ցանկանա ինչ-որ բան ասել։ Ուն ասեցիր, որ մեր Վրեժ աղբերը քանելու են զուգար, խոսելու թուրակությունն էլ կորցրեց, դառավ լրիվ կոմբո։ Հայ, ես ուզում եմ բան ասեմ, ու շատ կարևոր։ Ես հաշմանդամ չեմ ու երբեք չեմ եղել։
ինձ։ Ո՞նց վրեժ։ Մաստրեն, տենց որոշեցիր, հա։ Հա։ Տենց, կներեք։ Ո՞նց, դուք էլ քուրու ախպեր չեք։ Ոչ, մենք ամուսիններ ենք։ Ու Արտուրիկն էլ իմ տղեն է։ Ոչ թե կակոյնի բուց բարմենի։ Ախպեր, ես ես գիշեր ես գործ չունեմ։ Ես Արտար գյուղացին եմ, 7000 ատ եմ ես գնա։ Գայ ես քո Արտար գլուխս քաղեմ։ Ես ախպեր, ես գնա։ Ես քաղեմ։ Ես քաղեմ։ Ոնդա։ Թողնում եմ։ Վեյքերով լցված այս աշխարհում ամեն էգնուն ինի վեյ, վեյքերի հետ են ոմանք ապրում, նկարներն են նույնիսկ վեյ, ես անտեր է կանգնում վեյք հարցին, ամեն ինչն է վեյք հիմա, վեյք երեխաներ ու ամուսին, եվ իհարկե վեյք պապա, վեյք պապա, վեյք պապա, դա նոր տեսակ է, վեյք պապա, վեյք ընտանիք, վեյք պապա, նա միշտ վարում է շատ վեյք մեքենա, վեյք պապա, դա նորագած է, վեյք պապա, սուրտ կյանք ուտում, վեյք պապա, նա շատ սիրված է,